Hey you guys, բարի գալուստ իմ ալիք նորից, ինչպես եք։ Ես ունեմ իմ Wildberries-ի հերթական գնումը և ցանկանում եմ ձեզ հետ կիսվել։ Դե արդեն գիտեք, ինչ որ գնում եմ, պետք է պարտադիր ձեզ հետ կիսվեմ, պարապմունքներ էի անում, վերջացրեց, այս մի հատ արագ գնամ Wildberries, պատվերից հետևից։ Ուրեմն անկողին եմ պատվիրել, այսպես sense գարնանային ամառային շունչ էի ուզում։ Մի հատ տեսնենք որակապես լավն է, ինքը մոտավոր 6500 դրամ է, եթե չեմ սխալվում։ Տեսնենք որակապես լավն է, թե, օ, շատ լավն է։ Այո։ Շատ փափուկ է, շատ։ Ես որ ճիշտն ասեմ, չգիտեմ ինչի չէի սպասում, որ լավն է լինում, բայց շատ լավն է։ Երեխեք, չգիտեմ, այս գնի խանութներից կարող էին գնել, միգուցե կա, չգիտեմ, ես որ շատ խանութների տեղ այստեղ չգիտեմ, մանավանդ այս անկողնային պարագաները, դե մը որոշեցի Wildberries-ից պատվել, բայց շատ գեղեցիկ է։ Բարձի երեսները, դե արդեն գիտեք։ Ինչքան սիրուն է, փափուկ, սա էլ էսպես, բայց բարձի երեսները լավ մեծ են։ Չեմ էլ հիշում, որ չափն եմ պատվիրել, բայց շատ լավն է, շատ գոհ եմ։ Հիմա մի հատ ես արագը գցեմ լվանալու, անուշահոտ հեղուկով և բնականաբար լվացքի հեղուկով կկախենք և արդեն կսկսենք վաղվանից օգտագործել։ Լարա, Լարա, ինձ նայ։ Լարա, ինձ նայ։ Հաջորդ օրն է, ես եկել եմ գեղեցկության սրահ։ Ես և Սեդաս սրճում ենք միասին, Սեդ ջան, արդեն քեզ բոլորը ճանաչում են։ Գա, ուզում եմ մազերս մի փոքր ձևափոխել։ Լավն է, չէ՞, նկարել արել։ Քան ձևափոխություն եմ ուզում անել, չգիտեմ, շերտեր կտամ, թե չէ, բայց տակի հատվածն եմ մազերի ուզում ճյուղավորվածները կտրել և մի փոքր այդպես ձևափոխել։ Ես դուրս եկա Վարշավյանոցից, հիմա գնում եմ շուկա, ուզում եմ թելով պանիր գնել։ Մի քանի բան էլ գնենք շուկայից ու հետ կգանք տատիկի տուն, Լարան տատիկի տանն է, էլի։ Եք հարցնում, ասում եք, էլի նկարի փողոցները, նկարեմ ձեզ համար մի քիչ։ Եկանք, եկանք պանիր գնելու, այնքան լավն են բոլորն այստեղ, ինչ ճանաչում են, էլի։ Մի անգամ հիշում եք, եկել էի շուկա, օ, հələ հոտ է ժողովուրդ։ Հիմա շուկան պանիրը փորձենք, սա ոչխարի պանիր է։ Իմ փոքրիկ գնումները, այստեղ ուշադրություն մի դարձրեք, նյութ ենք փչել, որ գնամ տունը վանամ, կանցնի մի ամիտ ներկը կպավ, իմ մազի ներկը չէ, էլի, ամանին։ Ինչ եմ գնել։ Դե գիտեք, ես սուրճի բաժակները ինչքան եմ սիրում, այն մի սուրճի բաժակը մի ամիտ կոտրվել էր, Լարայի ձեռքով էլի, սեղանին կպավ, կոտրվեց։ Այսպիսի բաժակ եմ գնել։ Մեկ էլ երեխեք, հիշում եք այն կանաչ բաժակները, որ կա, պետք է ձեզ նվիրեի, չկա այդ կանաչ բաժակներից, ավելի մեծերն են, բայց իմ կարծիքով այդքան էլ գեղեցիկ չի, տեսնեմ, եթե տեսնեմ երկար ժամանակ չստանան, մեծեր արդեն կանեմ, բայց այդ մեծերը հարմար չի, էլի, համար։ Հիմա ինչ եմ գնել, շուկա գնացի, տեսակ արդեն ծիծակ եմ գնել, ես չգիտեմ, շուկան ինձ համար ուրիշ հաճույք է, հա, շուկայից գնումներ կատարելը, ես շատ եմ սիրում, մեկ էլ շատ համեղ ոչխարի պանիր։ Այնքան համեղ է, փորձել եմ։ Շատ լավն է, ինձ այս գնաց այս կողմ։ Սա տատիկս սիրեց, կոլա այսպես տունը տատիկի հետ խմելու, այսպիսի բան տան համար, իմ սուրճը, մածուն և երկու պանիր։ Տանը ամեն ինչ կար, մեկ էլ առայդ ակտիվները պետք է գնեմ և գնամ տուն, պարապմունք ունեմ։ Ինձ այնքան ուշադիր, այնքան ուրախ եմ, որ դուք այսքան ուշադիր հետևում եք, պանիր վաճառող տիկինը, հա, որ շատ սենց ուշադիր հետևում էր, գիտեր ինչ եմ անում, որտեղ եմ գնում Լարայի հետ, Լարային էլ ուզում տեսնել։ Ես շատ շնորհակալ եմ, որ այսքան ուշադիր եք դուք, այսքան լավն եք, բարին կամեցող եք, որովհետև հիմա այս մեր, չգիտեմ, կյանքն է մարդկանց չարացնում, դժվարություններն են մարդկանց չարացնում, շատ-շատ են մարդիկ չարացած։ Դրա համար այն որ դրականը տեսնում ես, հա, անփոխադարձ, հա, դրականը շատ հաճելի է։ Դրա համար շատ շնորհակալ եմ, որ դուք կաք և ինձ հետևում եք։ Ինձ համար դա, չեմ, և ամեն տեսանյութում չեմ ասում դա, բայց շատ-շատ կարևոր է ձեր էներգիան և ձեր հետադարձ կապը ինձ հետ, լավ։ Հիմա սրանք ես տեղավորեմ տոպրակի մեջ, հիմա տատիկի հետ համեղ սուրճ խմենք և ինչ անենք, պատրաստվենք, գնանք։ Այսօր մարտի 8-ն է և անակնկալ ունեի առավոտյան իմ շատ սիրելի աշակերտուհի, աշակերտներից, հա, այսպես ասեմ, և իհարկե իրենց մայրիկից, Սյուզաննայից և Վայեից։ Ես իրեն շատ-շատ սիրում եմ և մեծ անակնկալ էր, որ ճիշտն ասեմ, չգիտեի, որ այսպիսի անակնկալ ունեմ։ Ծաղիկները Սանի Ռոզից են և այսպիսի գեղեցիկ բացիկ, իրականում իմ օրը տոն դարձրեցիք։ Շատ շնորհակալ եմ, մեկ ես Քրիստինային գրել եմ արդեն։ Շնորհավոր բոլորիս մարտի 8-ը, միշտ հաճելի է, երբ որ դու լինում ես գնահատված, մանավանդ քո ծնողների կողմից։ Ես և Լարան պատրաստվել ենք, գնում ենք տատիկի տուն, մի հատ գնանք Grand Bakery, հետո նոր գնանք տատիկի տուն։ Արի Լարա, գնացինք։ Եկել եմ Grand Bakery։ Grand Bakery-ից կարող եք նաև պատվիրել այսպիսի համեղ շոկոլադապատ ելակներ, ձեր իսկ ցանկացած դիզայնով։ Տատիկի տուն եմ հասել, էկլերն մի փոքր վնասվել էր։ Էկլերներ, մեկ էլ այս ելակն ենք հիմա փորձարկելու միասին։ Փորձարկում ենք ելակները, հիմա սկսենք կաթնայինից, կաթնային, կաթնային չէ, սպիտակ շոկոլադից։ Անչափ համեղ է։ Ասեմ, որ շոկոլադները բելգիական շոկոլադներ են և անչափ համեղ են, այնպես որ պարտադիր պատվիրեք։ Արդեն իմ հետևորդներից շատերը, ովքեր բնականաբար բնակվում են Արմավիրում, փորձել են Grand Bakery համեղությունները, ասեմ, որ նորույթներ էլ կան շատ, այնպես որ գնացեք, պատվիրեք, փորձեք և համոզված եմ, որ կհավանեք։